Տեսեք, ուրեմն իրականում կան այն առանցքային դերակատարում ունեցող մարդիկ, ումը որ ժողովուրդը որոշակի հավատ ունի այդ մարդկանց նկատմամբ, դրանք կամ նախկին նախագահներն են, կամ այն մարդիկ, որ մեծ կապիտալ ունեն, բայց մեծ կապիտալը ուղղակի չի, այսինքն դու քեզանից ինչ որ բան Դե հա, հասկանալի է, բայց արդեն կա այդ կապիտալը։ Կա այդ կապիտալը, եւ քաղաքական դաշտում նախընտրական շրջանում ես միշտ աշխատում եմ ընդդիմադիր դաշտում եղած մարդկանց մասին չարտահայտվել կամ շատ նրբորեն արտահայտվել, բայց այս իմ մոտակա մի տարվա գործունեությունը քաղաքական դաշտում շատ բաներ է բացահայտել, կթողենք ընտրություններից հետո այդ նույն ընդդիմադիր դաշտի վերաբերյալ իմ կարծիքները կասեմ, հիմա զերծ կմնամ հասկանալի պատճառներով։ Իմ ասում, իմ մոտիվացիան միակ եւ առանցքային մոտիվացիան, որ անվտանգային խնդիրներ են եղել։ Ու ես համարելով, որ ես կարող եմ խնդիր լուծող մարդ եմ, ես համարել եմ, որ բա ինչ անեմ, այսինքն սրա ալտերնատիվը որն է, ձեռքերս ծալեմ եւ այդ օրվա հացով կամ օրվա հաճույքներով իմ ընտանիքը ապահովեմ, չեմ կարացել ուղղակի։ Այսինքն միգուցե ձեր ասած խմբերի մեջ չեմ մտնում, բայց երևի եկել է ժամանակը, որ նաեւ քաղաքականության մեջ մտնեն նաեւ մեր պես մարդիկ։